Պարոն Գևորգյան, դուք հանցագործության մասին հաղորդում եք ներկայացրել ազգային անվտանգության ծառայություն, դատավոր Լուսնե Սեփխանյանի կողմից ձեր պաշտպանյալին, ակնհայտ ապօրինի կանոնավորելու հատկանիշներով, կարծես թե նյութերի նախապատրաստման 10-օրյա ժամկետն արդեն անցել է, ի վերջո ինչ որոշում կայացվեց, պատշաճ քննություն իրականացվել է թե ոչ? Ոչ միայն 10-օրյա ժամկետն է անցել, արդեն բավական ժամանակ է անցել։ Իմ համար եւս տարակուսելի էր, որ այդ ժամանակահատվածի ընթացքում մենք որևէ քերատատավարական գործողության ականատես չենք լինում, ու այդ տարակուսանքս հարատվեց, այլ ավելի շատ հիասթափություն առաջացրեց, երբ ազգային անվտանգության քնչական դեպարտամենտից ստացա մի փոքր գրություն, որի տողերի մեջ անգամ ունեինք հակասություն, թե իբրև իմ այդ բովանդակալից ու հիմնավորած հանցագործության մասին հաղորդումն իր մեջ չէր պարունակում անգամ այնքան բովանդակություն, որը կարող էր դառնալ նյութերի նախապատրաստման հիմք կամ առհասարակ կարող էին համարել որպես հանցագործության մասին հաղորդում։ Ուզում եմ նաև մանրամասնել, որ ես ոչ միայն ուղղակի բովանդակությունն էի հաղորդման ներկայացրել, այլ հաղորդումը հիմնավորելու համար գից ներկայացրել էի այդ օրվա դատական նիստին Գևորգ Գևորգյանի ազգականներից, ընկերներից, մտահոգ մարդկանցից, ովքեր ներկա էին գտնվել իրենց հայտարարությունները կատարվածի մասով եւ հոսանքազրկման եւ դատավորի որպես այդպիսին որոշում ձեռքի տակ չունենալու ու հեռախոսի էկրանից ինչ որ նկարած տեքստ կարդալու, արտաբերելու, այդ թվում նաև հիմնավորել էի հոսանքի անջատման հանգամանքը հեծից վերցրած տեղեկանքով, մի խոսքով գործ է արել, որը պետք է որ ստիպեր մեր պետական մարմիններին օբյեկտիվ մոտեցում ցույց տային ու հարց տային, թե իրականում ինչ է տեղի ունեցել, բայց փաստորեն ստացանք եւս մեկ անգամ իրավունքի կոպիտ ոտնահարում ու ունեցանք այն, ինչ ունեցանք։ Իհարկե դատական կարգով ես գնալու եմ ողոքարկման ճանապարհով այդ գրությունների, բայց ի սկզբանե հույս չունենալով որևէ, տեսեք, երբ քրեական գործում չկա առասարակ մեր համակարգում, այսպես ասեմ, երբ չկա պետության դեմ գործողություն, երբ չկա ինչ որ անձ ու մետ կապված կլնի, որը նաև գտնվում է իշխանու հովանու ներքո, մենք ունենում ենք արդարադատություն, ունենում ենք հետաքրքիր զարգացումներ, բայց այն գործերով, որոնք որ առնչվում են անձանց հետ, որոնց ամեն գնով փորձում են իշխանության ներկայացուցիչները փայփայել, այդտեղ արդարադատություն ուղղակի գոյություն ունենալ չի կարող։ Այս պահին ստիպված եմ այդ արձանագրել։ Տեսեք, նորից ստիպված եմ հետ գնալ ու ասել, որ հաղորդման մեջ հիմնավորում էին ներկայացրել կատարված արարքի նմանությունը փաստական հանգամանքներով Բորիս Բախշյանի կատարած արարքի։ Բորիս Բախշյանը նույն արարքի 10%-ը կատարելու համար մինչ օրս կալանավորված է, իսկ Լուսինե Սեփխանյանը այդ արարքը 10 անգամ ավելի բարդ ու ավելի իրավական առումով խնդրահարույց կատարելու դեպքում շարունակում է իր պաշտոնավարումը, ոչ միայն, գտնում են նաև, որ իմ հանցագործության մասին հաղորդումը իբրև թե անհիմն էր իրանց անհիմն ու իրարամերժ գրությամբ։ Այսինքն գտնում եք, որ վարորդ իրականացնող մարմինը անգործություն է ցուցաբերել, ինչը պատրաստում եք վիճակը։ Միանշանակ բարի բուն իմաստով անգործություն, ինչ էր դատախազությունը երևիկից գրությամբ իմ հաղորդումն ուղարկել էր, չեմ ստացել, ուղղակի ենթադրում եմ, որովհետև տենց կից գրությամբ, որը որ ինձ էր ուղարկվել, պատճենը նաև հետ էր գնացել իրենց, ուղարկել էին քնչական կոմիտե, այսինքն ազգային անվտանգության քնչական դեպարտամենտ։ Քննիչի հակառակ նրա, որ նյութ նախապատրաստեր, երկու տողով գրել հետաղարկել ու առջ։ Նախաքնության ընթացքում բազմից բարձրաձայնվել էր մի շարք աղմկահարույց, հա, անձանց հարցաքննելու անհրաժեշտության եւ այլնի մասին։ Ի վերջո ինչ քննություն է կատարվել Ջալալ Հարությունյանը, հարցաքնվել է, չի հարցաքնվել։ Ջալալ Հարությունյանը սկզբնական փուլում հարցաքննվել էր ու մեր բազմաթիվ հորդորները, միջնորդությունները ու նաև կար գործողություններ, որոնք պետք է կատարվեին այս դեպքի իրական մեղավորներին բացահայտելու համար, այդպես էլ համենայն դեպս այն քրեական գործով, որով պաշտպանությունը ներկայացնում, չկատարվեց։ Բուն քրեական գործից առանձնացրեցին Գևորգ Գևորգյանի քրեական գործն, ուղարկեցին դատարան, մնացածը իրենց մոտ է, քնչականում է, բայց ես չունեմ որևէ պատճառ հավատալու, որ այդ քրեական գործը տեղից շարժվելու է, որովհետև այն փաստական տվյալները ցուցմունքների տեսքով, որոնք որ կային ու որոնքով որ պետք է դառնա նաև քննելի Ջալալ Հարությունյանի, Գենադի Բաղդասարյանի, Հայկ Թովմասյանի արարքները, նաև այդ թվում առաջին մարտկոցի հրամանատարի ավակ սպայի կատարած արարքները, այդպես էլ որևէ անդրադարձ չտեսանք։ Տեսեք ինչն է ամենատհաճն ու ամենազավեշտալին։ Իրականում այդ դեպքում շատ ու շատ իրական մեղավորներ կային։
Գևոր Գևորգյանին մեղադրում են անգործության մեջ, որն առաջացրել է ցանր հետևանք ու մեր հերոս տղերքի զոհվելու փաստն է բերած, հա, կապած։ Բայց այդպես էլ ամբողջ քննության ընթացքում մենք չտեսանք այն գործողությունը, որ կարող էր Գևոր Գևորգյանը կատարել, որով առաջ չէր առաջանա հետևանքը։ Այսինքն այդտեղ է խնդիրը։ Մեկ գործողություն ուղղակի ոչ թե լիրիկական շեղումներով ասեք, թե իբրև ինչ էր պարտական, այլ վերցրեք այդ իրավիճակը, վերլուծեք ու ասեք, թե Գևոր Գևորգյանի որ արարքն էր, որ պետք է կատարեր, որը կարող էր նաև արգելել հետևանքի առաջացմանը կամ խանգարել հետևանքի առաջացմանը։ Այդ դեպքում նոր Գևոր Գևորգյանին կարող էին մեղադրել սույն հոդվածով ու գնային առաջ, բայց տեսեք, հերիք չէ Լուսինե Սեփխանյանը, խախտելով բոլոր իրավունքները Գևոր Գևորգյանին, թողեց շարունակաբար մնալու կալանքի տակ, մի հատ էլ գլխավոր դատախազությունը, ազգային անվտանգությունը համարեցին, որ այդտեղ որևէ առարկ չկա, որը կարող է հանրային վտանգավորություն լինել կամ առաջացնել հետևանք կամ անգամ նյութերի նախապատրաստման համար այդ ամբողջ ներկայացրածը զրո էր։ Այստեղ է ամենացավալը, որ մենք գործ ունենք արդարադատության իսպառ վերացման հետ։ Վերաքնիչ բողոքի շրջանակներում ինչ հարցեր են բարձրացվել։ Վերաքնիչ բողոքի ընթացքում բարձրացել են նույն հարցերը, որոնք հաղորդման մեջ, այսինքն վերաքնիչ բողոքում վեր է հանել իրավունքի են խախտումները, որոնք որ ըստ իս կարող էին պատճառ դառնալ որոշման վերացման կամ բեկանման համար։ Արմեն Դանելյանի մոտ էր վերաքնիչ բողոքը, չգիտեմ ասեմ զուգադիպություն կարող է լինել թե չէ, բոլորս շատ լավ գիտենք, որ երբ որ ուղղակի հարցում էլ անցկացնենք, 10-ից 9.5-ը կպատասխանեն, որ Արմեն Դանելյանից արդարադատություն սպասելի չի։ Այդ ոչ միայն իմ կարծիքն է, ես ինքս նաև ունեմ նման կարծիք, բայց այդ մենակ իմ կարծիքը չի, այլ կարող եք ուղղակի հարցում անցկացնել իրավունքի ոլորտում են մարդկանց, ովքեր գործունեություն են ցավալում, համոզվացեմ կիսելու են իմ մոտեցումը, նենց որ որևէ սպասելիք չունեմ, ուղղակի զուտ էթիկայից ելնելով այսօր եկել եմ, հետաձգել էր Արմեն Դանելյանը հաշվի առնելով իմ միջնորդությունը, քանի որ կար ներկայացված հաղորդում ու պետք է տեսնենք, թե հաղորդման անցագործության մասին հաղորդումը ինչ ընթացք կստանար, որից հետո նոր կգնար որոշում կայացնելու, բայց ես ստիպած եղա Արմեն Դանելյանին հիշեցնելու, որ մեր ազգը բավականին հետ է գնացել քրիստոնեությունից, ու Արմեն Դանելյանին հիշեցրեցի Աստծո դատաստանի մասին, որ եթե անգամ այս պահին ինքը կտրվի իրավունքից ու կայացնի այն որոշումը, որը որ իրենից ակնկալում են, խնդրեցի իրեն հիշել Աստծո դատաստանի մասին ու հիշեցրեցի նաև, որ Աստծո դատաստանին արժանանում է ոչ թե ինքը, այլ իր սերունդները։ Մի պահ այդ իմ կարծիքով ստապեցրեց Արմեն Դանելյանին ու հարց տվեց անգամ, թե արդյոք ես իրեն սպառնում եմ։ Ես էլ ստիպված եղա հիշեցնելու, որ Աստծով երբեք չեմ սպառնում, իրեն ընդամենը հիշեցնում եմ Աստվածաշնչյան մոտեցման մասին, որ թե ով է դատավորը ու ինչ ֆունկցիա պետք է կատարի այստեղ։